Հայաստանից Տիկին Սահակյանի բացակայության հարցին։ Տիկին Սահակյան, դատարանի կողմից պարզվել է, որ ձեր նշված անձի վերաբերյալ ձեր նշված ժամին նշանակված էր դատական միստ։ Սակայն բողոքը բերվել է այլ փաստաբանի կողմից, դուք ինչ առնչություն եք ունեցել այդ գործի։ Հակիլտատան մինչ այդ միստը մտնել է, ես ճիշտ ասած ուղիղ եթերով տեսա, թե դուք ինչ եք ասում, և այդ դատարանի առջև հարցում բարձրացել, թե ինչու է սխալ ինֆորմացիա ձեզ փոխանցվել, դատավորն ասաց, որ ոչ մեկին ոչ մի ինֆորմացիա չի փոխանցվել։ Այդուհանդերձ այդ անդիշահերը ներկայացնում եմ ես, և ներկայացնում առաջի ազգանից սկսած, և կարող եմ ներկայացնել առաջի ազգային դատարանի որոշումը, որտեղ ձեզ համար հստակ կդառնա, որ ես այդ անձի պաշտպանում եմ։ Ձեր կողմից նշված դատական նիստին դուք մասնակցել եք։ Բնականաբար, բայց քանի որ որոշում չկա, չեմ կարող։ Լավ, հաշվի առնել, որ այդ հանգամանքը հնարավոր է պարզել, կարծում եմ կասկած չի արդյունք։ Տեղեկացնեմ դատարարության մասնակից